Հետաքրքրների մեջ որ իրենք օրինակ են տարվա experience-ը, իրենք իրոք այդ տարվա experience-ն ուզում, թե տենց գնում են, որ գոնե վիճարվաններ լինեն։ Ոնց որ իրենք ուզում են, որ տենց լինի, բայց տենց չի լինում։ Ոնց որ իրենց հայտարարությունը իրենց ցանկություններին մի քիչ հակասում է, հա, եթե դու junior ես ուզում 2 տարվա experience-ով, այդ շատ վատ է, որ 2 տարի հետո ինքը հələ junior է, էլի։ Հա, mid level 2+ նորմալ է։ Հա։ Մի տարի ու կեսը նորմալ է ռոտացիայի համար։ Junior-ից mid-ի։ Բարև ձեզ։ Եվ այսպես, այսօր խոսելու ենք mobile application-ների testing-ի մասին, առանձնահատկությունների, տարբերությունների ու մեկ էլ վիրտուալիզացիայի մեթոդների մասին։ Ինչի տենց տարբերություն, որովհետև mobile-ը որպես այդպիսին ունի առանձնահատկություններ, որոնց պետք է ու ճիշտ է ուշադրություն դարձնել։ Mobile device որպես այդպիսին կարաք դիտարկեք ոչ միայն հեռախոսները ու պլանշետները, mobile device որպես այդպիսին երբեմն օգտագործում են նաև մեքենայի CarPlay-ը, տարբեր գադջետներ, հիմա արդեն ժամացույցներ եւ այլն։ Առաջի բանը, ինչին կարելի է վերաբերվել այլ կերպ, դա hardware-ն է իրա, հա, այսինքն այդ սարքերը որպես այդպիսին բավականաչափ թույլ են, եթե համեմատենք ժամանակակից կոմպյուտերների հետ, հա, կապ չունի, որ ասում են, չգիտեմ, 9-րդ սերնդի, չգիտեմ ինչ պրոցեսոր է բան, այդ պրոցեսորը ֆիզիկապես ինքը մի քանի անգամ ավելի փոքր է որպես այդպիսին։ Որոշակի հզորության հարց լուծում է, բայց քանի որ այդ connection-ները եւ այլն իրանք ֆիզիկապես փոքր են եւ չեն հովացվում, ցանկացած hard-ի կտոր, որը տաքանում է, կորցնում է իր performance-ը, հա։ Դրա համար նախ եւ առաջ պիտի հասկանանք, որ ինչքան ուզում է ժամանակակից ու հզոր լինի մեր mobile device-ը, ինքը այդ հզորությունը չունի, ինչ որ կարող ունենար նույն, հա, պարամետրերով կոմպյուտերը։ Երկրորդ բանը, որ mobile application-ները որպես այդպիսին տեստավորվում են հենց այդ device-ների վրա, հա, այսինքն այդ device-ները իրանք իրանցով սպეციფիկ են, իրանց էկրանի չափով, որոնք միշտ ավելի փոքր են, քան desktop էկրանները, ունեն տարբեր այլ gesture-ներ, հա, ինտերակցիայի միջոցներ, touch-ը, push-ը, չգիտեմ, ինչեր վիզուալ կառավարման սենսորներ եւ այլն, այդ օրինակ այդ proximity sensor-ն է, չգիտեմ ինչեր է, որ սենսոր կա, որ ծածկում ես, որի արդյունքում էկրանդ անջատվում միանում է, в общем, տենց տարբեր այլ gesture-ներ ունեն, որոնք չունենք, օրինակ desktop-ում կամ որոշ դեպքերում կարող է ոմանք ունենանք։ Հետո նախ եւ առաջ պետք է միշտ հաշվի առնել, որ mobile device-ները իրանք ունեն priority-ով ավելի բարձր ֆունկցիաներ, հա, որոնց մեր application-ը ոչ մի դեպքում չպիտի խանգարի։ Համար մեկը այդ network-ի կոնստանտ օգտագործումն է, հա, cellular network-ի, որով պիտի միշտ user-ը հնարավորություն ունենա, անկախ նրանից ինչ application է աշխատում, պիտի հնարավորություն ունենա զանգ ստանալու, զանգ անելու, հա, ու հասանելի լինի այդ տվյալ ծածկույթի մեջ։ Պիտի միշտ հիշենք, որ ի տարբերություն desktop-երի, հա, որոնք
օգտագործում են երկու տեսակ network, որը իրականում համարյա նույն հզորությանը, հա, տեղ հասնում Wi-Fi-ը ու LAN connection-ով ինտերնետը, mobile device-ը օգտագործում է այդ cellular-ի միջոցով եկող ինտերնետը, 3, 4, 5G connection-ները։ Ու իհարկե օպերացիոն համակարգի տարբերությունները, որոնք բազմաթիվ են, հա, ու հիմնականում ավելի սահմանափակ են որպես այդպիսին։ Եթե դեսկթոփի դեպքում ավելի շատ հնարավորություններ կա օպերացիոն համակարգի հետ ինչ ասես անելու, տարբեր տեսակի access-ներ ստանալու, որպես այդպիսին մոբայլի դեպքում այդ հնարավորությունները շատ ավելի սահմանափակ են։ Ու իհարկե տարբեր input channel-ների մասին է խոսք գնում, որոնց մեջ մտնում են տարբեր տեսակի security sensor-ները, այդ Face ID, Touch ID, չգիտեմ ինչեր, իր native keyboard-ը, միկրոֆոնը, կամերաները, տարբեր տեսակի տարբեր տեղերից, չգիտեմ, եւ այլն։ Այս բոլորը ու եթե չգիտեմ, research անեք կգտնեք էլի ինչ-որ բան, ինձ էլ կհուշեք, այսքանն եմ գտել ու չգիտեմ, ավել ինչ-որ բան չեմ էլ հիշում հիմա։ Հա, մեկ էլ screen orientation-ի change-երը, հա, կախված հեռախոսի դիրքից application-ի տարբեր աշխատանքային վիճակները ու իհարկե այդ սենսորները, որոնք թվարկեցի, հենց մենակ այդքանը չէր, հա, GPS մոդուլները, կան տարբեր գրավիտացիոն սենսորներ, չգիտեմ ինչեր, սենսորներ, որոնք սրտի աշխատանք են կարդում, EKG են անում, ջրից թրջվելու ինչ-որ սենսորներ ունեն, որոնց դեպքում application-ը սկսում է այլ կերպ աշխատել, այդ սենսորները շատ են, հիմա կարան նենց էլ լինեն, որ ես տեղյակ չեմ բացարձակ կյանքում չեմ էլ տեսել, բայց կա տենց բան։ Վերջը, այդ ամեն ինչը միշտ պետք է հաշվի առնել, եթե խոսք է գնում mobile application-ի մասին։ Եթե խոսք է գնում ցանկացած տեսակի mobile application-ի մասին, հա, այսինքն եթե mobile web application-ի մասին ենք խոսում, նույն տարբերությունները միշտ կա։ Եթե native application-ի մասին ենք խոսում, միշտ կա։ Եթե դա hybrid application-ը, միշտ կա։ Տարբերությունները մի քիչ քչանում են մենակ web-ի դեպքում, որովհետև իր ոնց որ web application-ի պահելաձևը ամեն environment-ում նման է, հա, նմանությունները շատ է մի խոսքով։ Ու իհարկե իրանց ուսումնասիրությունը ու testing-ը, ինչպես նաև development-ը ու մնացած բոլոր process-ները մի քիչ ավելի հեշտ են, բայց մեկը այդ բոլոր ֆակտորները միշտ ազդում է գործի վրա, հա, մենակ, չգիտեմ, մենակ փոքր էկրանով աշխատելը արդեն հերիք է։ Այսինքն դու visual application-ի հետ աշխատանքի համար ունես շատ փոքր սահմանափակ տարածք, հա, որ չես կարող ուղղակի, ոչ մի բան չես կարող անես։ Մաքսիմում կարաս դնես մի տեղ, կամերայով zoom անես, մեծ էկրանով նայես, ու վсё։ Հա, այսինքն որպես այդպեսին ինքը շատ սահմանափակ ու ավելի շատ ուշադրություն պահանջող process է։ Application-ի type-երը որպես այդպեսին միշտ ուղիղ կապված են իր application type-ը միշտ ուղիղ կապ ունի իր տեխնոլոգիայի հետ։ Մշակման տեխնոլոգիայի մասին է խոսքը, հա, ծրագրավորման լեզվի, օգտագործվող սարքերի եւ այլն։ Ու application-ները միշտ իրանց բանով, նպատակով, հա, տենց մի քիչ սխալ բառ եմ օգտագործում, չեմ կախված թե ինչ environment-ում պիտի իրանք աշխատեն, էլի միշտ տարբերվելու են։
երբեք չի կարելի իրար հետ համեմատել նույն application-ի, օրինակ Android-ի ու iOS-ի վերսիաները։ Իրանք կատեգորիկ տարբեր application-ներ են դնելու միշտ, որովհետև նախ աշխատելու են տարբեր տեղ, երկրորդ գրած են տարբեր տեխնոլոգիայով, երրորդ ունեն տարբեր security-ի ու տարբեր API-ներից օգտվելու հնարավորություններ։ Երբ որ խոսքը գնում է փակ համակարգում աշխատող application-ների մասին, ժամանակին BlackBerry ուներ իր օպերացիոն համակարգը, հա, որը էլի գրած էր, в общем, Linux-ի վրա կարծեմ, որը էլի ուներ ահավոր շատ լուրջ security։ Հիմա ոնց որ չկա էլ որպես այդպեսին դրա support-ը, իրանք էլ են անցել ինչ-որ ուրիշ օպերացիոն համակարգի, բայց որպես այդպեսին Linux-ական OS-երը, հա, որի մի հատ օրինակը iOS-ը, ունի շատ ավելի բարձր security level, ու երբ որ խոսքը գնում է mobile application-ի մասին, ինչ որ չափով իր security-ի մասին կարանք տենց մի քիչ ավելի հանգիստ լինենք։ Նախ որպես այդպեսին Apple-ը իր կողմից թույլ չի տալիս իր օպերացիոն համակարգում աշխատող application-ների security-ին թույլատրել, հա, այսինքն եթե դու հատուկ փորձես ինչ որ մի հատ նենց բան անես, որը ինչ որ մի ձևով կարա user-ի վրա ազդի, այդ կոդից application չի դառնալու որպես այդպեսին, այդ կոդը չի աշխատում, հա, այսինքն սա ծրագրավորման լեզվի level-ով սահմանափակած է այդ հնարավորությունները։ Երբեմն որոշ տենց սահմանափակումներ շրջանցելու կամ, չգիտեմ, այլ նպատակներով, որպեսզի soft-ը էժան լինի, հեշտ լինի, սպասարկելի եւ այլն, օգտագործում են հիբրիդ գաղափարը, հա, այսինքն application-ի core-ը որպես այդպեսին գրվում է մի հատ լեզվով, հետո իր վրա սարքվում է environment specific ֆունկցիաները, որ սկսի աշխատել iOS-ի համար կամ Android-ի համար կամ, չգիտեմ, Windows Mobile-ի համար եւ այլն եւ այլն։ Այսինքն մի հատ ծրագիր են գրում, որը համա նիզով iOS-ում աշխատում է։ Տարբերություններն ասեք, pure native-ի ու hybrid-ի։ Այդ հիբրիդը մի լեզվով գրվում է մի մասը, հետո վրան ամեն environment-ի համար իր սպეციფիկը, pure native-ը գրվում է մենակ իր համար։ Որպես այդպեսին, երբ որ հերթը հասնում է device-ներին արդեն, հա, ու իհարկե ոչ միշտ է որ հնարավորություն ալնում աշխարհի բոլոր device-ները ունենալ, բայց ինչ որ մի ձևով պետքա cover անել այդ testing-ի process-ը, հա։ Այսինքն երբ որ application-ը գրվում է որպեսզի support անի բոլոր չափերի iPhone-ները, iPad-ները ու չգիտեմ ինչերը, մի քիչ ավելի դժվար ու թանկ է ունենալ բոլոր այդ device-ները հնարավոր բոլոր օպերացիոն համակարգերով ու իրանց տենց տարաձևություններով, update-ներով եւ այլն։ Նույնն էլ ու մի 1000 անգամ ավելի դժվար է անել Android-ի համար, հա։ Այդ ամեն ինչը հաշվի առնելով ճիշտ է, խորհուրդ չի տրվում 100%-ով, բայց երբեմն մի որոշ մասը կախված application-ից development ու testing process-ները արվում է էմուլյատորների ու սիմուլյատորների վրա։ Ինչքան էլ որ իրանք նման են հնչում, էմուլյատորներն ու սիմուլյատորները կատեգորիկ տարբեր բաներ են։ Այսինքն իրանք պրինցիպիալ տարբեր բաներ են, անում են որոշակիորեն նույն բանը, բայց իրանց աշխատանքի սկզբունքը շատ տարբեր է։ Որպես այդպեսին էմուլյատորը օրիգինալ device-ի փոխարինող է, հա, որը աշխատում է ուրիշ տեղ, բայց իր hard-ի կոնֆիգուրացիան կարելի է փոփոխել։ Սիմուլյատորը հակառակը, կարելի է config անել օպերացիոն համակարգի մակարդակով, բայց իր hard-ը ոչ մի տիպի չի լինում փոփոխել։ Ինքը միշտ օգտագործելու է այն device-ի hard-ը, որի վրա աշխատում է, հա։ Իրանք բոլորը աշխատում են ինչ-որ մի հատ կոմպյուտերի վրա, բայց էմուլյատորի դեպքում մենք կարանք ասենք, այս էմուլյատորը պիտի աշխատի այսքան RAM-ով, այսքան processor-ով, հա, այսքան VGA-ով,
Սիմուլյատորի դեպքում չունենք այդ հնարավորությունը, բայց կարանք config անենք ինքը ինչ օպերացիոն համակարգով աշխատի, որ վերսիայով աշխատի, որ վերսիայի որ update-ով աշխատի եւ այլն եւ այլն։ Դրա համար որպես այդպեսին կոնկրետ նպատակով է ընտրվում, հա, ինչ տեսակի վիրտուալիզացիայի մեթոդ օգտագործել կոնկրետ application-ի կամ mobile web application-ի համար, հա, սրանք ոնց ասեմ, կան ունեն իրանց ստանդարտ լուծումները, հա, այսինքն երբ որ խոսքը գնում է mobile application-ի մասին, միշտ գնանք ընտրենք սիմուլյատոր, որովհետև հազարավոր կոնֆիգներ կարանք անենք եւ այլն, երբ որ խոսքը գնում է website testing-ի մասին, գնանք էմուլյատոր վերցնենք, որովհետև այնտեղ performance-ի հարցեր կարելի է լուծել եւ այլն, հա։ Որպես այդպեսին JavaScript-ական լեզուները, հա, լավ, սկրիպտավորման լեզուները ունեն շատ լուրջ memory management-ի խնդիր, հա, իրանցով բացի տենց շատ փոքր ինչ-որ հարցերից global memory usage-ի խնդիր հնարավոր չի լուծել, հա, այսինքն web application-ը օգտագործում է այնքան memory, ինչքան որ իրան պետք է, в общем ու տենց է ձևը, չես կարա ինչ-որ օպտիմիզացիա անես, մի քիչ լավացնես եւ այլն, հա, այսինքն եթե այս device-ի վրա web application-ը աշխատում է sense, ինքը տենց էլ աշխատելու է, в общем, ոչ մի բան չի կարելի անել իր հետ։ Դրա համար օգտագործում են էմուլյատորներ, որպեսզի հստակ երևա այդ memory-ի խնդիրը, հա, այսինքն երբ որ դա տեղափոխենք իրական device-ի վրա, ինչ performance է ունենալու։ Իսկ native գրած application-ներում, քանի որ այդ memory management-ը շատ հստակ երևում է, հա, իրանք կամ Java-ական կամ C-ական լեզուներ են, որպես այդպեսին այդ native ծրագրավորման լեզուները, իրանք ունեն իրանց memory monitor-ները, performance warning-ները եւ այլն, այսինքն application-ը development-ի փուլում ցույց է տալիս իրան, որ ինքը ունենալու է խնդիրներ, հա, ու այդ developer-ները այդ ոնց որ sense անընդհատ աչքի առաջ տեսնում են, անընդհատ։ Դժը որպես այդպեսին այդ ծրագրավորման գործիքներում հնարավորություն չկա փակելու այդ մոնիտորները։ Հա, երբ որ դու գործ ես անում ու run ես անում application-ը, որ տենաս ինչ գրեցիր, այդ մոնիտորները բացվում են էկրանիդ վրա ու չես կարա փակես, в общем։ Պիտի soft-ը փակես, որ չտենաս։ Որ կամ պիտի քոր լնես, в общем, որ չտենաս, որտեղ սեն շատ զզվելի մեծ warning-ներ ա բերում, անընդհատ դավադի տանում, սեն ցուցակով լցվում է մոտդ, սկսում է ներվերի։ Հա։ Ու այդ կարմիր ու դեղին տարբեր icon-ները սենց անընդհատ երևում է մոտդ։ Երբ հասնում, երբ որ ուղղում ես արդեն։ Հա, երբ որ, в общем, գնում ես, երբ որ ճիշտ է աշխատում, հա։ Այս տիպերը որպես տենց շպարգալ կա սարքել եմ, որ հետո մեկ-մեկ տենց բացեք, նայեք, հիշեք, բան։ Բայց ոնց որ մնացած application-ների դեպքում, ոնց որ ցանկացած application-ի testing-ին մոտենալուց առաջ, մի հատ ուսումնասիրեք այդ application-ը, ինչի համար է ինքը նախատեսած, հա, ով է իրան օգտագործելու, ինչ է անում այդ application-ը, լավ, տենց են որ մեկ-մեկ կարելի է տենց ամեն ինչ թողել են կողմ, այդ դոկումենտացիան եւ այլն, մետ նստել այն սովորական տնավարի լեզվով խոսալ, ինչ է անում մեր app-ը, ինչ հարց է լուծում, ինչով է օգտելու մեր user-ին, հա, կամ խանգարելու, եթե տենց խանգարելու application են գրել։ Կա տենց application-ներ էլ կա, որ մարդկանց խանգարում է ինչ-որ մի բան անել։ Միշտ պետք է հիշել application-ներ կա, որ հիշացնում է, որ դու պիտի չծխես, օրինակ, կամ չգիտեմ, երբ որ սրտիդ աշխատանքը արագանում է, քեզ ասում է հերիք է խմես, գնա տուն։ Հա, կամ գնա մաքուրոտ, քնել ես։ Միշտ պետք է application type-ը լինի համար 1 ինդիկատորը, թե ինչ ենք մենք ստուգում ու ինչ է պետք ու ինչ է կարելի ակնկալել այդ application-ից, հա, այսինքն մենք կարանք ուզենք, որ mobile application-ում
միանգամից այս screen-ում այսքան ֆունկցիոնալ լինի, հա, թե մեզ պետք է կանչել մի հատ UX-ի էքսպերտ, ով որ կասի ժողովուրդ ջան, սա հասկացանք, բայց mobile application-ով 200 ֆիլդանոց ֆորմ լրացնել, որ ամեն ֆորմի կողքը 2 հատ էլ բաթն կա, вообще հարմար չի, հա, այսինքն ուրիշ մոտեցում է պետք գտնել։ Կարող է, չգիտեմ, կիսենք 10 մասի այս ամեն ինչը, կամ մոբայլի դեպքում պրիմիտիվացնենք ֆորմը, առաջարկենք, որ, չգիտեմ, այս 10 ֆիլդը լրացրու, բայց հետո անպայման web-ով կմտնես, այն մնացածն էլ կլրացնես, որովհետև դա պարտադիր դաշտեր են։ Վերջը, դա շատ տարբեր մեխանիզմներ կա, որոնք կարելի է կիրառել երկու տարբեր type-ի նույն application-ի վրա, հա, այսինքն mobile version-ը կարող շատ խիստ տարբերվի նույն application-ի web տարբերակից, որը աշխատելու է browser-ում, desktop-ում։ Հա։ Դա նշանակում է, որ որպես այդպիսին ֆունկցիաներն էլ են իրանց տարբեր ձև պահելու, հա։ Եթե վերցնենք, չգիտեմ, նույն application-ի user profile-ի edge-ը, որը, չգիտեմ, մի հատը սարքած է mobile-ի համար, մյուսը սարքած է desktop-ի համար, desktop-ում մի 99% հավանականությամբ չի լինելու կամերան բացելու, այդ պահին ֆոտո անելու ու upload անելու ֆունկցիոնալ, որը միշտ լինելու է mobile-ում, հա։ Mobile-ում երբ որ օգտագործում ենք այդ ֆունկցիոնալը, որպես այդպիսին ծրագրավորման լեզուներում կա տենց ստանդարտ ֆունկցիաներ, հա, բացել ֆոտո upload-ի, в общем, edge, որը բացում է գալերիան ու հետո բացում է նաև կամերան։ Այսինքն երբ որ կա այդ access-ը, միանգամից բոլորը օգտագործում են այդ ու UX-ի տեսանկյունից միշտ հարմար է մարդուն ասել կարող է ուզենաս հիմա ֆոտո անես դնես։ Չգիտեմ, խի է տենց, բայց в общем տենց է։ Ու միշտ պետք է հիշել, որ ցանկացած տեսակի ոչ desktop ու desktop-ում աշխատող web application-ի համար աշխատող testing tool-երը ոչ միշտ է, որ հարմար է օգտագործել mobile-ի համար, հա, ու ամենայն հավանականությամբ հարմար չի, բայց միշտ կա նույնի mobile-ի համար նախատեսվածը։ Mobile-ի դեպքում միշտ պետք է հաշվի առնել այդ տարբեր տեսակի gesture-ները ու բոլոր unexpected gesture-ների ազդեցությունները, հա, այսինքն եթե մենք, չգիտեմ, սարքել ենք application-ը, որը չունի իր մեջ նախատեսած ինչ-որ swipe-ի ֆունկցիոնալ, միշտ կարելի է մի հատ փորձել այդ swipe-ի դեպքում ինչ ալնում մեր մոտ։ Ու մի 90% դեպքերում developer-ները հաշվի չեն առնում այդ հազարավոր gesture-ների հնարավորությունները, հա։ Application-ներ կա, որ պրոստը տալիս են շատ փոքր երեխեքի mobile-ի վրա բացած ու սպասում են, որ երեխան պիտի crash անի իրան, որովհետև ֆանտաստիկ բաներ է երեխեքի մտքով անցնում անել հեռախոսի հետ այդ պահին, հա, նամանավանդ շատ փոքր, մի տարեկան, 2 տարեկան երեխեքը նենց crash-եր են գտնում, որ մեծերը, չգիտեմ, 10 տարում չեն կարող հաստատ տենց բաներ հորին են անեն, в общем։ Հա։ Էլի բաներ կա, որ ոչ մոբայլի դեպքում շատ հարմար է անել, հեսա դրան էլ կգան հեսա։ Application-ները pre-production-ում ու production-ում կարելի է միացնել բազմաթիվ տարբեր monitoring tool-երի ու որպես այդպիսին application-ները մոբայլի դեպքում ունեն թույն crash-երի անալիտիկայի մեխանիզմներ, հա։ Կա տենց շատ լավ tool-եր, որոնք միշտ application-ի մեջ դրած է, մենք դրանց մասին բացարձակ ինֆորմացիա չունենք ու իրանք միշտ ինչ-որ ստատիստիկա են հաշվում, հա։ Բոլոր այն application-ները, որը օգտագործում եք այսօր, սաղ ունեն իրանց monitoring tool-երը։ Սկսած նրանից, թե ավելի շատ user-ները որ button-ին են պրոստը թափանում, մինչև այն, որ application-ը բացելուց սկսած, քանի վայրկյան է user-ը ակտիվ մնում իր մեջ։ Այդ սաղ ինֆորմացիան միշտ հավաքվում է, հա։ Որոշ software-ի դեպքում 100%-անոց անվտանգ,
մի քիչ պաշտպանված օպերացիոն համակարգերի դեպքում մի քիչ ավելի վտանգավոր։ Բայց в общем միշտ կարելի է գտնել այդ քրաշերը, եթե այդ մեխանիզմները աշխատում են։ Հա։ Այդ մի քիչ խուսափում են լոգերների օգտագործ։ Հա, իհարկե բաներ կա առանց լոգ գրելու չի կարելի գտնել, բայց այդ քրաշերի հենց կարծեմ crash lytics է կոչվում։ Այդ crash lytics-ը նախատեսած է հենց այդ unexpected crash-երը ու իրենց պատճառները, ինչպես նաև դրանից առաջ արած գործողությունների կանչված ֆունկցիաների մասին ինֆորմացիան հավաքելու ու միտեղ պահելու համար։ Հա, կապ չունի ում device-ի վրա է եղել, միշտ այդ ստատիստիկան կարելի է հավաքել, եթե իհարկե հեռախոսը ինչ որ մի հատ պահի կպնի ինտերնետին կամ կպնի այն device-ին, որով develop-ն է անում։ Հա։ Log-ը որպես այդպիսին տեքստային ֆայլ է, որում անընդհատ գրվում է բոլոր արած գործողությունները, հա։ Այսինքն եթե կուրսորդ էկրանի մի անկյունից տանես մյուս անկյուն, այդ application-ի տարածքում, այդ log ֆայլի մեջ, չգիտեմ, քանի պիքսել որ անցել է կուրսորդ, այդ բոլոր քայլերի մասին ինֆո է գրվելու, հա, որ քո մուկը ստեղից գնացել է ստեղ։ Դա արվում է նրա համար, որպեսզի հետո ինչ որ մի ձևով հնարավոր լինի վերարտադրել user-ի գործողությունները, հա, կամ չգիտեմ, հասկանալ, եթե ինչ որ մի պահի application-ը սկսել է ոնց որ չաշխատել, դրանից առաջ ինչ է տեղի ունեցել, որ տենց է եղել։ Ոչ բոլոր, ասում եմ, մոտեցումները տարբեր են, կարելի է օգտագործել տարբեր մեխանիզմներ մոնիտորինգի համար, հա։ Կարաք որպես տնային աշխատանք վերցնեք application monitoring tools թեման, կարդաք թե вообще ինչ կա աշխարհում, հա, շատ կան տենց բաներ։ Այդ նույն այդ Google Analytics-ը նախատեսած է դրա համար հավաքել անալիտիկա, ստատիստիկա նրա մասին, թե ինչ է տեղի ունենում application-ում, ինչ է անում user-ը, կարող է մի հատ տենց ֆունկցիա կա application-ում, որ բացարձակ ոչ մեկ չի օգտագործում։ Հա, այսինքն եթե ունենք 1 միլիոն user, այդ 1 միլիոնից 10-ն են օգտագործել այդ ֆունկցիան, կամ այդ ֆունկցիան պետքական չի որպես այդպեսին, կարանք հանենք, հա, որտեղ ավել ռեսուրս է օգտագործում։ Կամ այդ ֆունկցիան նենց վատ տեղ է դրած, որ մարդիկ պրոստը չեն կարող գտնեն։ Ամեն ձեր mobile OS-ի update-ից հետո, եթե ուշադրություն դարձնեք, settings-ում հաստատ ինչ-որ բան է փոխվել, 100%-ով մի հատ ինչ-որ մի բանը բարձրացել է կամ վերև, կամ sub-մենյուից դուրս է եկել է գլխավոր մենյու, որ մարդիկ վրաս գտնեն այդ։ Հա, այսինքն այդ ոնց որ շատ օգտագործվող ֆունկցիա է, այն մյուսը քիչ, այդ ոնց որ ինժեներական խումբը անընդհատ ոնց որ փոխում է դրանց տեղերը։ Մարդիկ այս ինչ բանը ամենաշատն են օգտագործում, հա, արի էսի դնենք էս ինչ տեղը։ Տեկուզ հեռախոսների default application-ները որ նայեք, այն որ նոր առաջի անգամ միացնում ես հեռախոսդ։ Հիմնականում այդ main էկրանի վրա դրած է այն app-երը, որոնք հենց նոր միացրած ժամանակ կարան քեզ պետք են։ Հա? Այն application-ներն է դրած, որոնցով կարելի է հեռախոսատեստ անել, հա, այսինքն դու վերցնելու ես ինչ-որ կարևոր ֆունկցիաներ կա, որոնք ուզում ես ստուգ ես առնելուց առաջ, չէ՞, հենց նոր ես բացել, ուզում ես տենաս աշխատում է, թե չէ։ Կամ դրանք է դրած, կամ նոր application-ը, որը ուզում են գովազդանել։ Հա, այսինքն ինչ-որ թազա բան են հորինել, այդ բերում են home screen, որ բացես, ասես, ոյ, էսի չէի տեսա կյանքում, էս ինչա։ Բացես, դուրդ կգա կօգտագործես, չէ՞, կասես, լավ, ջնջեմ, էս որ չեմ օգտագործել, ուրեմն ինձ պետք էլ չի։ Հա, բայց այդ մոնիտորինգը որպես այդպեսին մոբայլի դեպքում շատ կայֆ է անելը, հեշտ է, то есть Իհարկե այդ նույն Google Analytics-ը կամ մնացած բոլոր tool-երը միշտ կարելի է ամենտեղ օգտագործել, հա, նամանավանդ game-ում։ Քանի որ user-ի գործողությունները, չգիտեմ, միլիարդավոր են, հա,
այդ ամեն ինչը հաշվի առնել ցանկացած գործողության համար ցանկացած վարկյանին այդ վարկյանն էլ չի է բան ոնց որ գեյմում էլ է վարկյանը բաժանած է ֆրեյմերի հա ու այդ ամեն ֆրեյմի ընթացքում հնարավոր է ինչ-որ գործողություն անել այդ ամեն ֆրեյմի համար նախատեսել ինչ-որ բան անհնար է դրա համար սարքվում է մի հատ վերսիա որը շատ երկար ժամանակ գեյմերները տեստերները խաղում են հա ու այդ անալիտիկայի միջոցով սարքում են այն ամենաշատ հանդիպած кейսերի սոլյուշնները հա միշտ ցանկացած այն որ մեծ խաղերի մասին է խոսքը էլի այն բանի Windows-ի մեջի Sapper-ի մասին չի խոսքը լուրջ engine-ներ օգտագործող խաղերում միշտ կան միլիոնավոր բագեր լուրջ պրոստը իրանց հասնելը այն որ հասցրածա, չգիտեմ, անհավանականության։ Հա, այսինքն user-ը մի վայրկյանում ոնց որ չի կարա 10 կլիկ անի, հա? Տենց է, որպես այդպեսին ֆիզիկապես մարդու մատը ընդունակ չի դրան։ Իսկ եթե user-ը ոնց որ user չի, այլ ռոբոտ է խաղում այդ խաղը, իրան կարելի է բան հանել այդ խաղից։ В общем, կան տենց շատ տարբեր ու ոնց որ դուք էլ ձեր կողմից, հա, եթե տեսնում եք չկա տենց ինչ-որ մեխանիզմ, կառաջարկեք, որ ձեր application-ում, եթե, չգիտեմ, crash-երը շատ են, user-ները ինչ-որ տարբեր անհավանական case-երում բողոքում են, որ application-ը չի աշխատում, website-ը load չի լինում կամ չգիտեմ ինչեր չի լինում, բայց նույն բանը դուք փորձում եք լինում, հա, կարելի է օգտագործել ինչ-որ անալիտիկայի մեխանիզմներ, լոգերներ, չգիտեմ ինչեր, որ բարձեք այդ ինչա, որ այդ ինչ է անում user-ը, որ իր մոտ չի աշխատում, ձեր մոտ աշխատում է։ Պրինցիպի, հա։ Հա։ Ամեն ինչը կիրառելի է էլի։ Չէ, Tool-երը ասում եմ ամենայն հավանականությամբ հարմարացված չի լինելու մոբայլի համար, այն ինչ որ աշխատում է դեսքթոփի համար, հա, բայց միշտ կա դրա մոբայլի անալոգը։ Ու ոնց որ կախված թե դա ինչ tool է, շատերը շատ ավելի լավ են աշխատում մոբայլի համար, քան կաշխատեին, չգիտեմ, web-ի համար։ Հա, օրինակ բանի iOS-ի UI automation-ի թեստերը մի հատ ֆանտաստիկ layer-ի է հասցրած, level-ի է հասցրած, հա, այսինքն iOS-ական UI տեստերը, հա, գրվում է էլի native iOS-ական լեզվով, Swift-ով կամ Objective-C-ով ու չգիտեմ, մի հատ կատաստրոֆիկ բարձր մակարդակի վրա է, հա, այսինքն եթե տենց տեստեր է գրած, իրանք կյանքում ոչ մի բան բաց չեն թողի։ Նույն բանը Android-ում հավասար է 0-ի, в общем։ Այնտեղ հնարավոր չի նորմալ UI տեստ գրել առհասարակ, որովհետև այդ device-ները այնքան շատ ու տարբեր են, որ պրոստը չի կարելի բոլորի համար ինչ-որ բան նախատեսել, հա? iOS-ը որպես այդպեսին ամեն իր OS-ի հետ ունի սպասարկվող device-ների քանակ, կոնկրետ ֆիքսված, հա? Այսինքն հիմա չգիտեմ, iOS 15-ն է, ինքը սպասարկում է 10 device Այդ 10 device-ի համար միշտ կարելի է նույն ֆունկցիան 10 տարբեր ձև իմպլեմենտացնել, հա? Այսինքն մենք գիտենք iPhone 6-ի էկրանի չափը այսքան է, մեր button-ը պետք է ունենա ֆիզիկապես այսքան չափ։ 12 Pro-ի էկրանը այսքան է, button-ը պետք է լինի այսքան։ Всё։ Android-ի դեպքում այդ հնարավոր չի պրոստը, հա, որտեվ չգիտեմ, բոլոր բրենդերը ամեն մեկը իր 100-ից ավել մոդելներով օգտագործում է այդ օպերացիոն համակարգը։ Ու ամեն բրենդ ունի իր մի հատ sense override layer-ը, որ այդ ֆունկցիան մի հատ էլ ինքն է վրից մի բան գրել, որ չգիտեմ, Xiaomi-ում ուրիշ ձև է աշխատում, Samsung-ում ուրիշ ձև է աշխատում։ Android-ը բաց համակարգ է։ Ինքը ոնց որ Android-ը որպես այդպեսին միտեղ շպրտած է, ասենց։ Չէ։ Կարաս գնաս, վերցնես, դնես քո ուզած սարքի վրա, վրան ինչ ուզում ես գրես, ինչ ուզում ես անես, ինքը աշխատելու է մեկը, բայց դու
չես ունենալու security level, չես ունենալու support-ի level, հա, այսինքն չի լինելու տենց բաներ ընդհանրապես։ Այդ որպես այդպեսին այդ security-ին պետք է նստես 0-ից գրես, որ եթե Պողոսը մի հատ application գրի, որ access-ա ուզում իմ ֆոտոների folder-ին, access մի դուր ախպեր այդ մարդուն չեմ ուզում։ Երբ որ ես կասեմ access դուր, այդ ժամանակ կտաս։ Հա, մի հատ տենց հետաքրքիր բան կարամ պատմեմ ձեզ, որ մի նույն application-ի երկու framework-ի համար սարքած վերսիաները տեստի ժամանակ, в общем, այդ UX-ի թիմը եկավ ասեց, в общем, խիեք մարդկանց դավադի տանում, չգիտեմ, սրա access tour, նրա access tour, հա, առաջի անգամ մարդը application-ը բացել, ասում է 6 անգամ pop-up-ով access ես ուզում։ Դե ասեցինք, в общем, iOS-ում տենց է ձևը։ Ասես չէ, ուզում եմ Android-ի նման լինի, սենց list գա մի հատ, որ ուզում եմ access կամերային, keyboard-ին, ֆոտոսին, միկրոֆոնին, չգիտեմ ինչին, մարդը մի անգամից սխմի, օքեյ, սկսի օգտագործել։ Եթե չէ, ոնց որ չէ։ Ասում եմ, դե չի կարելի տենց բան անել, լի в общем հնարավոր չի, այս անտեր ծրագրավորման լեզուն չի թողում։ Ու տենց մի քիչ էլ խորացանք Android-ի թիմի հետ մի հատ միտինգ դրեցինք, որ մեզ բացատրեն ոնց են դա արել։ Գնացինք, նստեցինք, ասաց, ես այդ մեսեջի մեջ ինչ ուզում գրում եմ, տակից էլ ինչ access ուզում վերցնում եմ։ Հա, լուրջ, ասենք կարելի է մեսեջում գրել շնորհակալություն, որ օգտագործում եք մեր application-ը, դնել մի հատ button վրան գրած խնդրեմ ու այդ pop-up-ով ստանալ, չգիտեմ, access միկրոֆոնի live stream-ի։ Բարիս բուն իմաստով, հա, այսինքն ամեն ինչ որ կարաք պատկերացնեք, ամեն ինչի access-ը կարելի է մի հատ այն որ մարդը ասում է, քեզ էլ մերսի, այ դրանով ստանալ։ Դա iOS-ում է հնարավոր չի, դա։ Չէ, անհնար է։ Այդ մեսեջները ստանդարտ մեսեջներ են, որոնք դաժե տար փոխելու հնարավորություն, դաժե դիզայն փոխելու հնարավորությունը տված է մի հատ տենց, в общем, այսենց, որ կարաս pop-up-ը բերես, վրան տենց դիզայնով ինչ որ գույն նստեցնես մի կերպ, հա, որ գոնե տենց եթե սա application-ը դե այն ժամանակ այդ dark mode-ը չկար, հիմա էդ էլ կա դրա անհրաժեշտությունն էլ է կորել։ Այն ժամանակ եթե սա application-ը save էր, այդ pop-up message-ները մեկը մոխրագույն էր գալիս, տենց մի կերպ в общем սովորել էինք ոնց կարելի է փոխել այդ բան, բայց ահավոր տանջանք էր մի հատ, այն որ ասում էինք ջանդամ լավ save application-ը, բայց դա iOS-ն է, հիմա չենք կարող ոչ մի բան անենք։ Իհարկե Android-ը մի 10 վերսիա հետո փակեց այդ access-ները ինչ որ չափով բան, բայց մինչև հիմա էլ լավ կլինի որ իմանանք որ կա հնարավորություն Android-ում background-ում ցանկացած բան աշխատացնելու։ Հա? Օրինակ բաներն էլ այդպես, որ բան ասում որ խոսում եք, հետո ինքը ռեկլամաներ ապրում, այդ Միկրոֆոնին որ բան է ստանում, դա էլի։ Это вообще тենց ոնց որ ժողովուրդ մի հատ տենց բան ասեմ, այդ Հայաստանում չի կարա աշխատի։ Ուղղակի ֆիզիկապես դրա հնարավորությունը չկա, որովհետև մենք մի հատ նենց լեզվով ենք խոսում, որ տենց լեզու գոյություն չունի աշխարհում, հա, այսինքն մեր մի նախադասության մեջ կարա լինի 3 տարբեր լեզվով բառ, ու մենք այդ նորմալ հասկանում ենք։ Բայց AI-ը որ լսում է այդ նախադասությունը, պրոստը կվարվի, ասենք, չի կարա ինքը convert, ինքը դեռ չի կարա detect անի դու այդ բային ինչ լեզվով ես խոսում։ Բայց բառը detect կարա է, անի աշխատում է։ Միջազգային բարեւոր Ես կինոյով եմ տեսել, որ մենք Կա, եթե դու խոսած մաքուր անգլերենով ու քո այդ, չգիտեմ, քո հեռախոսի վրա լինի տենց ֆունկցիոնալ, ինքը կաշխատի նորմալ, հա? Բայց չգիտեմ, ամեն ինչը կարա հանդիսանա դրա պատճառը, հա? Եթե iPhone օգտագործողներ կան խմբում, հաստատ տեսել եք, որ վերջի մի 3 օսում ցանկացած application նոր բացելուց ինքը ասում է թույլ տալիս ես, որ օպերացիոն համակարգի որոշ ֆունկցիաներ track անեն քո ակտիվությունը այս application-ում, հա? Ու այնտեղ թազա button են սիրուն հորինել, խնդրել application-ին, որ չանի տենց բան, հա? Այսինքն եթե դու access չես տվել տվյալ application-ին,
քո OS-ին ես access տալիս, որ օգտվի այդ application-ից։ Եթե դու մտնես այդ access-ները բաց ժամանակ, դու մտնես Facebook-ում մի հատ ինչ-որ տեղ, հա, չգիտեմ, բացել ես, ման ես եկել, այսինչ տեղը, հա, իր page-ը նայել ես, в общем, location ես մանեկել, քո Google-ի ad-ի առաջի ad-ը ելնելու է այդ տեղի մասին ad, որի տակ գրած է իր location-ը։ Հա? Այսինքն, այդ ամեն ինչը նախ այդ սաղ մեխանիզմները հորինել են մարդկանց հարմարավետության համար, որ եթե դու մի հատ application-ով չես կարացել քո ուզած info-ն ստանաս, մյուսը հենց բացես մի անգամից այդ լինի ու դու սկսես սիրել ես երկրորդ application-ը։ Երկրորդը որոշ framework-երում այդ ամեն ինչը այն level-ի անվտանգ է սարքած, որ պրոստը կարելի է դրա մասին չմտածել, հա? Որպես օրինակ ասեմ, իմ բոլոր Apple-ական սարքերը միշտ իրար կպած են, հա, այսինքն ես երբ որ հեռախոսով ինչ-որ բան եմ անում, նույն բանը հետո որ նստում եմ մեկ-մեկ լապտոպի դիմաց, բացում եմ, ասում եմ, «Օ, Աստված իմ ես մոտից հոտ քաշած», հետո հիշում եմ, որ չէ, մի ժամ առաջ ախր Instagram-ում նույն բանն է իմ անգալիս 7 ժամ, էլի։ YouTube-ով մի բան ասում եք, արդեն Հա։ Այդ բոլոր մեխանիզմները որպես այդպեսին, հա, այդ հորինողները միշտ հորինում են, որ մարդկանց օգուտ լինի, եթե դա հաջողության է հասել։ Բայց իհարկե նաև օգտագործում են մեր դատան։ Այսինքն ոնց որ ձեր վրա է թողած հիմա, եթե ուզում ես, որ քո դատան օգտագործեն, որովհետև դա քո համար այդքան էլ sensitive չի, բայց դու հարմարավետ ապրես, լրիվ օքեյ է։ Բայց այն, որ մայքրոֆոնով իրական ժամանակում ինչ որ մի հատ AI հասկանա, թե մենք ինչ ենք խոսում, որ կարանա տենց բան suggest անի, մի 99%-ով անհնար է, ուղղակի չեմ պատկերացնում տենց արագություն ու տենց AI ռեսուրս, էլի։ Իսկականից աշխատում է։ Ես խոսքի հեռախոսով խոսում եի մեկի հետ, ես իմ ինչ ասացի հոդու արտիստ չես, ես ինչ ձեր ես խոսում, անջտեցի, մտա Facebook story փոխեցի, մյուսը ռեկլամ էր, ինչ-որ արտիստ է, ես իմ որում արեցի վիժուալ եկա, խոսքի տենց։ Իմ պոկեր բառն են շատ խոսացել, ես պոկերի գովարդել։ Հա, ինչ ես խոսում ես վերում ապեզ աշում։ Անջատի սիրիդ։ Անջատի սիրին, օրինակ բայց ես մազա ապեքի հետ, ես որ մտնում եմ Safari։ Hey Siri։ Hey Siri։ Անջատած է։ Նա ապսակի փորձում է։ Օրինակ մենք iPhone ունենք, ինչ պետք է։ Ուղղակի ուշադիր եղեք application-ների հետ։ Հա, այսինքն Ոչ մեկին էսես չեմ ոչ մի բան։ որպես այդպեսին ես կյանքում երկու անգամ ա եղել, որ քաշել եմ անհատի գրած application։ Հա, այսինքն որ կամպանիայի թողարկած application չի եղել, ինչ որ մեկի անուն ազգանունով application, մեկը եղել է Shadowmatic-ի առաջի վերսիան, որ Բագրատը պրոստը իր անունից էր upload արել, հետո պրոստը Բագրատին լավ ճանաչում եմ, դրա համար քաշել է այդ app-ը, հետո ոնց որ սաղիս մի անգամից մի հատ վախացրեց տենց հավեսով, վարկյանական սաղից ջնջեցինք Shadowmatic-ը, ասաց դե լավ կատակ եմ անում, տենց բան չեմ կարող անեմ вообще, հետո տենց արա լավ կատակ էր անում, նորից քաշեցինք։ Խաղ էր։ Այն մյուսը չեմ հիշում ինչ app ա եղել, բայց լավ հիշում եմ այդ տիպը, որ երկու անգամ տենց բան արել եմ։ Ուղղակի իմացեք ինչ եք download անում ու որտեղից։ Հա? Այդ application-ը, որ մենք գրել ենք, մենք իհարկե տենց վատություն չենք արել մեր user-ներին, բայց անկեղծ եմ ասում, այդ պահին պրոստը կարայինք 1 միլիոն հոգուց ինչ access ուզեինք ստանայինք։ Հա, ցանկացած բանի։ Ամենապրիմիտիվ օրինակը կարայինք պրոստը live translation միացնեինք երկու կամերայից ու միկրոֆոնից, տենց այսպես նստենք նայենք ինչ են անում մեր user-ները։ Լուրջ։ Ասենք շատ հեշտ էր էլի այդ ժամանակ դա անելը։ Սեթինգ iPhone առնեկա։ Չէ։ Մենակ դրա խաթր չարժի iPhone առնել։ Ես որ դիմա Safari մտնում ես, ասում եմ ինչ-որ ես շապատվա մեջ 45 տրեկ արի, կարայի գլանայի տիպի, բան թազա ինչ-որ բան, չէ։
ճիշտն ասած, նենց ժամանակ չեմ ունեցել թազա iOS-ը նայելու, բայց շատ հետաքրքիր է, որտեղ Դատարկ Safari մտնում ես, դες միանգամից վերում է, որ սայթի ինչ access ա ուզե ու ինքը ոնց է։ Հա, այդ որ ասում է այդ tracking-ի մասին մեխանիզմները նոր, այդ է։ Այդ բայց նախորդից կա։ Ես հիմա sense որ միանգամից մեծ վերում է էկրանին, դες նախորդում չեմ։ Կարող է մի քիչ տենց այդ էի ասում, մի քիչ տեսանելի են սարքել, որ սկսի երևալ, որ իրանք գործ են անում, ձև են անում, թե գործ են անում, էլի։ Հա։ Դատարկ բնտում ես ասում։ Ես вообще կուրսի չեմ, էլի, ասենք մեկը 30 անգամ access ուզե, ես իմ ինչից ստանա բան, այսինքն բանը։ Հա, բայց եթե այս դեպքում էլ եթե Safari-ից չլներ Google Chrome-ը լներ, տալու էր։ եթե Google-ական tool-ը ուզում այդ access-ը, ինքը default տալու էր։ Հա, հետո քեզ ասելու էր, ես ինչին access եմ տվել, եթե ուզում ես գնա settings-ում, մի հատ yes-ին որտե պահած է էդի, գնա եթե տղա ես քթի անջատի в общем։ Լուրջ եմ ասում, այդ Google Chrome-ում դրածա այ հենց այդ է, այն որ դու պիտի в общем, այն որ ասում Ուրիշի ո՞րն էից գտնեմ ես հիմա, այդ ընց ընկնես մանգաս։ Всё, լավ, չեմ շատ ծանրաբեռնում ձեզ վատ թեմաներով։ Գնանք մի քիչ ընդմիջում անենք, հետո գանք capability են անում։ Հա։ Usability են անում։ Շատ stress testing են անում։ Շատ performance են անում։ Բայց ոնց որ կապ չունի դա մոբայլում է, թե ցանկացած տեղ, հա, միշտ էլի գալիս ենք նրան, որ ցանկացած type-ի կիրառում պիտի կոնկրետ ինչ-որ մի բանից բխի, հա, խի անենք այդ type-ը, պետք է ինչ-որ մի հարց լուծում է դա, թե ուղղակի ասել են, որ ձևն է տենց, դրա համար ենք տենց անում, չկա տենց ձև, ոնց որ ոչ մեկ չի սահմանել, որ եթե մոբայլը պիտի ես անենք անպայման, հա, вообще չէ։ Միշտ այդ ամեն ինչը միշտ կախված է տվյալ application-ից։ Ամեն ինչի ընտրությունը, հա, process-ների ընտրությունը, testing-ի type-երի, level-ների, quality gate-երի, հավաքվող մետրիկաների, միշտ ամեն ինչ տանում ենք նրան, որ սաղ կախված է տվյալ application-ից։ Եկել են ամենաշատ կիրառողների ցանկը կուղարկենք type-երի ու իրանց Ոնց որ հենց Google անես առաջի բանը է դա բերելու։ Իսկ ենթադրվում է, որ Android-ում բարգեր ստիպները հավանականությունը ավելի մեծ է։ Вообще չէ։ Ոնց որ մեկը մյուսի հետ կապ չունի, հա։ Այն որ Android-ը չի նշանակում, որ վատն է կամ իր վրա գրած app-երը վատն են ելնելու։ Տարբեր ալնում։ Այսինքն նույն բագը, որ գտել եք iOS-ում, չի նշանակում, որ դրանից հաստատ Android-ում էլ կա։ Հա, միշտ ոնց որ տարբեր ալնելու։ Եթե native application-ի մասին ենք խոսում, հա։ Եթե cross-platform application-ը տարբերություն չկա device-ը, բոլոր device-ների վրա ալնելու է ուրեմն նույն ֆունկցիոնալ խնդիրը։ Հաջորդ բանը ինչի մասին խոսալու ենք, դա virtual machine-ն է, որը գաղափարով համարյա նույն բանն է, ինչ որ սիմուլյատորը, հա։ Իհարկե virtualization tool-երի մեջ նույնպես կան տարբերություններ, կա tool-եր, որոնք հնարավորություն ունեն hard-ի configuration-ի ու կա որ չունեն, բայց այդ էլ միշտ պիտի հիշեք, որ virtual machine-ը իրանից soft-ա ներկայացնում, հա, ինքը application-ա ու ոչ ավելին։ Այսինքն ինքը միշտ օգտագործելու է ձեր device-ի ռեսուրսի ինչ-որ մի մասը, հա։ Այն դեպքում, երբ որ իր օգտագործող տարածքը ավելի մեծ դառնա
ու սկսի խանգարել ձեր օպերացիոն համակարգին, այդ application-ը crash առնելու կամ device-ը crash լինելու։ Հա? Այսինքն կամ կոմպը restart կլինի, կամ virtual machine-ը կսկսի չաշխատել։ Իր գաղափարը ու в общем նպատակը էլի նույն բանն է։ Սարքել մի հատ միջավայր, որից իրականը չունենք, հա, որը կլուծի ինչ-որ մի հատ խնդիր։ Դե ամեն tools-ը տենց բան է։ Ոնց որ հա։ Շատ կան տենց տարբեր VMware, Parallels, в общем, TeamViewer-ը ունի մի հատ տենց բան application։ В общем, որպես այդպեսին իրանք շատ են, հա։ Բայց էլի կապ չունի ինչ օպերացիոն համակարգ ենք դնում, որտեղ ուզում ա դնենք, ինքը միշտ օգտագործում է մեր իրական օպերացիոն համակարգի ֆայլովի սիստեման, ռեսուրսները, device-ները, որոնք կպած են տվյալ hard-ին ու ոչ ավելին, հա։ Ինչքան ուզում ա Windows-ով աշխատող լապտոպի վրա virtual device, virtual machine-ով աշխատացնենք macOS, ինքը մեկ է, այդ Windows-ի միջավայրից դուրս ոչ մի բան չի կարելի անի, հա։ Հիմա դա դարել է տենց շատ դժվար, շատ, որ չգիտեմ, մնացել է երևի մի 2-3 tool, որոնք բավականին տենց solid գումար արժեն, որոնցով կարելի է Windows-ի վրա macOS աշխատացնել նորմալ, հա, առանց, չգիտեմ, տենց լուրջ խնդիրների, բայց իհարկե native մակական ֆունկցիաները չեն աշխատելու, security-ից սկսած macOS-ը, հա, Apple-ի desktop version-ը։ Ինքը Windows-ը համագործակցում է։ Բացարձակ։ Ոնց որ համագործակցում են մենակ նրանով, որ Microsoft-ը իր software-ը Mac-ի համար էլ է գրում, բայց իրանք իրար հետ կապ չունեն մեկը։ Սա ինչ որ վերաբերվում էր օպերացիոն համակարգի վիրտուալիզացիային, հա, այսինքն մի օպերացիոն համակարգում աշխատացնել մյուսը։ Նույնը, այսինքն խոսքը չի գնում մենակ նրա մասին, որ Windows-ում Mac աշխատացնենք, հա, բոլորում բոլորը աշխատացնելու մասին է։ Mac-ում Windows աշխատացնել կամ նույն Windows-ում աշխատացնել Windows-ի ուրիշ version, հա, գնալ, չգիտեմ, երկու վերսիա հետ Windows դնել, իր վրա ինչ որ գործ անել։ Desktop-եր տեստավորելուց շատ է պետք գալիս ու շատ line կիրառվող լավ բան է, հա, կամ թեկուզ, չգիտեմ, բաներ կան, որ օրինակ թիմը, եթե թիմում բոլորը Mac-երով են աշխատում, բայց application-ը պետք է support անել, չգիտեմ, ինչ է, Internet Explorer-ով կամ Edge-ով կամ մի հատ նենց մի բանով, որ Microsoft-ական է, հա, ու նույնի Apple-ականը չկա կամ ուրիշ ձև է աշխատում։ Այդ դեպքում ոնց որ կամ պետք է գնանք մի հատ թազա լապտոպ առնենք, որը ոնց որ մի շաբաթ կօգտագործենք, մեր տեստը կանենք, կշպրտենք միտեղ ոչ մեկ դա չի օգտագործի, կամ կարելի է այդ virtual machine-ով բարձրացնել մի հատ Windows, որի վրա այդ browser-ը կլինի, տեղով մեր գործը կանենք, կփակենք, կգնա։ Նույնի մի քիչ ավելի ուրիշ մոտեցում է սերվիսի վիրտուալիզացիան, հա։ Ինչ սերվիսի մասին է այստեղ խոսքը գնում, այս այն հարակից սերվիսները կարան լինեն կամ կարան լինեն մեր application-ի մեջի տարբեր կտորներ։ Որպես այդպեսին, вообще տենց իրական կյանքում էլ, պրակտիկայում էլ թիմերը իրար հետ սինխրոն չեն կարող աշխատեն, հա, այսինքն չի ստացվում տենց միշտ իդեալական սարքել նենց, որ ոչ մեկ մյուսից կախված delay չունենա իր գործը անելու, հա, այսինքն միշտ front-ի թիմը սպասում է back-end-ի թիմին, back-end-ի թիմը սպասում է front-ի թիմին, testing-ի թիմը սպասում է այն երկուսին էլ, այն երկուսն էլ սպասում են testing-ին ու տենց անընդհատ, հա, դրա համար որոշ բաներ կա, որ կարելի է էլի տանել վիրտուալ միջավայր,
սարքել դրա նմանից, օգտագործել դա այնքան ժամանակ, մինչև իրականը կլինի ու փոխարինել իրականով։ Ինչ անել, օրինակ, հա, եթե, չգիտեմ, նույն օրն ենք սկսել development process-ը back-end-ի ու front-end-ի, հա, ու չգիտեմ, back-end-ը 3 ամիս պիտի գրի այդ API-ը, որը հետո օգտագործելու է front-ի թիմը, հա։ Այսինքն կամ պիտի այս front-ի թիմը գնա տուն 3 ամսից գա, կամ պիտի մի ձև ինչ որ փորձեր անի, հա։ Կան տարբեր mock սերվերներ ու տարբեր սերվիսների վիրտուալիզացիայի հնարավորություն, օրինակ API-ի կամ միկրոսերվիսների, որոնք տրամադրում են կոնֆիգուրացիա config լնող endpoint-եր, հա, որ կարելի է սարքել, որ մի հատ default endpoint ունենանք, որ մեզ JSON-ը ուղարկում, որի մեջ կան այս ֆիլդերը, կապ չունի, որ ինքը ամեն անգամ կապ չունի ինչ պարամետր ես ուղարկում, ինքը նույն JSON-ը կվերադարձնի։ Մեզ պետք է որ գա այդ JSON-ը, մենք վերցնենք parse անենք, տնենք մեր front-end-ը աշխատում է։ Հետո որ մեր իսկական API-ը կլինի, config file-ում մի հատ տող կփոխենք, ասենք n API-ին մի նայի մեր իսկական API-ին ու այդ նույն request-ները կգնան մեր API-ին, հա։ Դա շատ նորմալ, տենց սովորական process է, որը շատ կիրառվում է ամենտեղ անկախ application-ից, հա։ Mock server-ի ու mock data-ի ոնց որ հիմնական այդ լուծող խնդիրը այդ իրարից անկախ աշխատելու հնարավորության ապահովումն է, հա։ Այսինքն մի թիմը մյուսի արած գործին вообще չի սպասում։ Նույն բանը կարելի է օգտագործել համել տեստինգի համար, հա։ Այսինքն երբ որ մենք պիտի, չգիտեմ, սպասենք մի ամիս, որ ունենանք իրական user-ներ, որոնք ինչ որ data կլցնեն, կջնջեն, ինչ որ մի բան կանեն, կփչացնեն իրանց ունեցած data-ն եւ այլն, դրա փոխարեն կարելի է սարքել այդ mock data-ն, որը կօգտագործենք այնքան ժամանակ, մինչև application-ը production-ում կլինի, հա։ Այդ նույն test data-ի մասին է խոսքը, ուղղակի սարքում ենք կոնկրետ n, հենց մաքուր n, ինչը որ կարող լիներ իրականում, հա, test data-ն կարող վատ data էլ լինի, բայց մեզ են positive cases ստուգելու համար պետք է ոնց որ շատ դրանից, հա։ Դրա համար կարելի է օգտագործել այդ mock server-ները եւ այլն։ Ու իհարկե որպես այդպեսին գլոբալ սա վիրտուալիզացիայի մոդել չի, սա ուղղակի application-ի աշխատանքի ձև է։ Cloud computing-ը օգտագործում է ռեսուրսներ, որոնք հասանելի են տարբեր մարդկանց աշխարհի տարբեր կետերում։ Սա application-ի կոդի ֆիզիկական տեղադրումն է cloud-ում ու օգտագործումն է այլ սերվիսների կողմից տրամադրված ֆիզիկական ռեսուրսների, պրոցեսորների, storage-ների, տվյալների բազաների, API-ների, չգիտեմ, processing մոդելների, AI-ների, notification մեխանիզմների, ինչի ասես, հա, messaging-ի մեխանիզմների, որ հավես ու ժամանակ ունենաք, լավ կլինի, որ խորանաք այս cloud computing-ի թեմաներում, որտեվ ոնց որ համարյա ամենտեղ օգտագործվում է, հա, այս սերվիսների ոնց որ գիգանտները այդ Microsoft-ն է, Google-ն է, Amazon-ն է, էլի կան մի քանիսը, բայց ոնց որ սաղ փորձում են ընտրությունը անեն այս 3-ի մեջ, ինչեր կախված մի հատ, չգիտեմ, ֆունկցիայի ընդեղ ավելի հարմար ու էժան լինելուց մյուսի համեմատ, բայց որպես այդպեսին որ նայենք, իրանք 3-ն էլ առաջարկում են նույն բալանսավորված գինը միջինում, դրա համար ուղղակի նախասիրությունների ու experience-ի հարց է թե որն են ընտրում, հա։ Դեմ կոնկրետ կամպանիաներ կան, օրինակ Microsoft-ի հետ կոնտրակտ ունեն, իրանք միշտ օգտագործելու են Microsoft Azure-ը, կամպանիա կա, ում DevOps-ները միշտ աշխատել են Amazon-ի հետ, չգիտեմ, իրանք տանում են իրանց app-երը Amazon-ում են դնում։ Amazon-ը որպես այդպեսին մենակ այդ shop-ը չի իրանց, հա, իրանք շատ լուրջ սերվիս են մատակարարում ամբողջ աշխարհին, կոնկրետ cloud computing-ի հետ կապված։
Համարյա միշտ ավելի ապահովա ոնց որ Amazon-ը, քան տանը դրած սերվերը։ Որտեվ ֆիզիկապես access ստանալ իրան, հա, Amazon-ի դեպքում համարյա անհնար է։ Որովհետև նախ պիտի գտնել է, պետք է գտնել այդ սերվերը, հա, երկրորդը նոր փորձել access ստանալ ու ինձ թվում է Amazon-ը հաստատ ավելի լուրջ security է ապահովում իր սերվերների համար, քան մենք տանը կարանք։ Հա, այսինքն եթե մի հատ տենց hacker որոշի լուսամուտից մտնի sense լանի կաբելով կպնի մեր սերվերին, կարա principi, բայց Amazon մի քիչ դժվար կլինի ավելի մտնել։ Հա։ Նույնքան, նայած ում cloud-ն ես օգտագործում։ Դե այդ ոնց որ ցանկության հարց է, հա? Այսինքն քո դատան պահես encrypt եղած միտեղ ու ոչ մեկի access չտաս, թե պահես public միտեղ, ասես ես էլ access key-եր է, в общем, վերցրեք, օգտագործեք։ Լրիվ նորմալ է այդ access-ների տրամադրումը ու հետո իրանց արգելումը, հա? Ուղղակի պիտի ընտրես որ սերվիսից ես օգտվում։ Հա, եթե ես եմ գրել ինչ-որ cloud, ինձ մի քիչ ավելի քիչ պետք է վստահես, քան Apple-ին, ոնց որ կամ Amazon-ին, կամ Microsoft-ին, հա, որտեղ դա խոսքը չի գնում արդեն մի հոգու selfie-ների մասին, հա, դա խոսքը գնում է շատ լուրջ sensitive data-ի մասին, որի արտահոսքի դեպքում, չգիտեմ, մարդկային կյանքեր են վտանգի ենթարկվում։ Իրանց security-ին հաստատ համեմատել չի կարելի, տենց ինչ որ նոր սկսող մի հատ փոքր ստարտափի հետ, ով երեք է մտածել ինչ կարելի է անել։ Որպես այդպեսին ամեն ինչը դատա է։ Այդ կոդն էլ ոնց որ դու կոդը կոմոդ ես պահում, բայց երբ որ կոդը build-ը դառնում է աշխատող application, այդ application-ը ընդեղ է արդեն։ Դու իրան միշտ access ունես, կարաս երբ ուզում ես անջատես, միացնես, performance-ը փոխես, ստուգես, հա, հասանելիություն տաս տարբեր երկրների, հա, ասես, չգիտեմ, այնտեղ one click կարաս ասես, այս երկիրը թող չօգտվի իմ application-ից, այդ երկրի համար անհասանելի է դառնալու։ Այդ մեխանիզմը ոնց որ դու չպիտի նստես 0-ից մշակես, քո սերվերում դնես, որ եթե իմ սերվերին request-ը գալիս, չգիտեմ, այս կոդով IP address-ից մի թող ինքը access ստանա, ոչ մի դեպքում, դաժե եթե key-եր ունի կամ user-ը իմ։ Այնտեղ ոնց որ դու արդեն տվյալ cloud service-ին ես ասում, որ ապահովի դա քո համար, հա, ու այդ իրանց մոտ գրած արդեն պատրաստի մեխանիզմը, աշխատող ֆունկցիա է, որը միացնում անջատում ես։ Նույնը push notification-ների, տարբեր SMS-ներ ուղարկելու, չգիտեմ, ավտոմատ մեյլինգի մեխանիզմների մասին է խոսքը, որոնք արդեն պատրաստի ֆունկցիաներ են, դու ուղղակի վերցնում օգտագործում ես։ Հա, դու պետք չի նստես 0-ից մտածես, թե ոնց անեմ, որ երբ որ user-ս register ալնում, իրան mail գնա, որի մեջ կլինի link, որ այդ link-ով անցնելու դեպքում ինքը authorize կլինի եւ այլն, այդ ամեն ինչը իրանք վաղուց սարքել են, դու ուղղակի sense միացնում ես, քեզ ասում եմ մի հատ template գրի, ինչ կուզես, բացի այդ standard URL-ից քո user-ին ուղարկենք, հա? Գրում ես, ասում ես, չգիտեմ, առաջի տողում թող գրած լինի hi ու sense շնիկ username ես գրում, ինքը միշտ այդ տվյալ user-ի username-ը վերցնելու է դնի այդտեղ, մշակելու է այդ mail-ը, ուղարկելու է user-ին։ Okay, այդ ամեն ինչի տեսանկյունից ոնց որ էլի տարածա նրան, որ ոնց որ հեշտացնի համ քո կյանքը, համ user-ի կյանքը։
բայց միշտ պիտի հաշվի առնես, որ այդ application-ը commode չի։ Հա, այսինքն все-таки Amazon-ն էլ ինչ որ մի օր կարող է սենց ու չկա էլ Amazon, в общем, չունենք։ Ոնց չեմ հիշում, երևի մի 2 տարի առաջ էր, չէ՞, երևի 3 օրից ավել Google չկար ուղղակի, որպես այդպեսին չկար, աշխարհի հալալ կեսը Google-ի access չուներ։ Նույն ձևով, չգիտեմ, Google-ի cloud-ից օգտվող բոլոր application-ները անհասանելի էին այդ բային։ Այսինքն կա application-ը ելնում է այն level-ի վրա, որ ունենում է իր cloud computing-ը, կամ օգտվում է մի հատ ուրիշ cloud service-ից, կամ տունը դրած իր սերվերները ունի։ Չէ, GitHub-ը տեղը, որտեղ մարդիկ լցնում են իրենց պրոյեկտները։ Վեբսայթը սովորական։ Չէ, հա, կամպանիայի մասին է խոսքը։ Shop-ը չեմ կարծում, որովհետև shop-ը նենց չի, որ համար մեկն է, ոչ user-ներով, ոչ revenue-ով, ոչ ինչ-որ մի բանով, հա, այսինքն eBay-ը միշտ ամեն ինչով կրած է բոլորին։ Ամենաշատ user-ները ունի, ամենաշատ տեսականին ունի, որպես այդպեսին ջոր exclusive product-եր ունի ու միշտ մարդիկ ոնց որ հնարավորություն ունեն, չգիտեմ, ինչ որ fake բաներ սարքեն, չգիտեմ ինչեր անեն, հա, այսինքն մարդիկ ավելի հակված են ինչ որ մի բան վաճառելուց, որպեսզի հեշտ լինի, հա, eBay-ով անեն, քան Amazon-ով, որտեղ Amazon-ը սերտիֆիկատներ է ուզում, եսի ինչեր է ուզում, բան, sense 1000 մի հատ զերթուփրտ, դրա համար, չէ, որպես Amazon-ը որպես կամպանիա, որպես այդպեսին ինքը շատ մեծ է, շատ։ Այդ shop-ը երևի իր 5%-ն է ընդամենը կամ 10։ Բարև ձեզ։ Ինչ հարցեր ունեք։ Հա, դե ոնց է։ Բայց նախատեսել էի, որ հիմա պետք է հարցեր ունենաք լիքը։ Չէ՞։ Շատ լավ է, բացա։ Մերսի շատ։ Լավ։ Ես հարցնեմ։ Լավ։ Ես տեստիրոշի տեստեք արելու, թե ոնց է ամիջը արություն արվում, թե ոնց է գործը։ Չեմ կարող ասեմ ոնց է ձեր գործերնելու, բայց այս սրանք նենց բաներ են, որ լավ կլինի գոնե այսքան գաղափար ունենաք ամեն ինչից, որ վախենալու չլինեն այդ բառերը ձեր համար գործի տեղը, հա։ Միշտ որ նոր սկսում ես աշխատել, ամեն անծանոթ բառից ոնց որ ստրես է ալնում, հա, տենց գնում ես, չգիտես ինչ պետք է անես այդ բային բան, բացում անկապ բաներ ես Google-անում, վերջում մեկը չես ջոգում, գնում ես նույն մարդուն նորից ես հարցնում, ինքը ասում է, դե քեզ ասացի cloud-ում գնա նայի, դու գնում ես, դու չգիտես ինչ պիտի անես, հա, այսինքն դու չգիտես, այդ ինչ էր։ Հա, բայց հիմա որ ասեն, չգիտեմ, մեր մոտ cloud computing-ը, դու կարաս հարցնես, ասես, բա ինչ սերվիսից ենք օգտվում։ Որ ասի Microsoft-ից կգնաս կգրես ոսկի portal.azure.com կբացվի քո application-ի կյանքը։ Հա? Ու այնտեղ արդեն ոնց է չլինի մի ձև կկողմնորոշվես։ Ճիշտ է, դե շատ դժվար է ոնց որ պիտի սկսես աշխատել իրանով, որ հեշտանա։ Բոլորի համար էլ միշտ դժվար է։ Բայց գոնե որ նախնական մի բանից տեղյակ ես ելնում, հեշտ է։ Հա? Կամ որ, չգիտեմ, ասեն այս իրական data չի, ինչ որ mock service-ից ենք օգտվում, մեր API-ը հələ պատրաստ չի, մեր service-ը virtualize արած է, իմանաս ինչի մասին է խոսքը։ Հա, այսինքն իմանաս, որ միշտ բոլոր request-ներից այդ API-ը նույն բանն է պատասխանելու, որ ինչ որ default բան է ժամանակավոր դրած։ Երբ որ շուր գա իսկականին, իսկականում ինչ ասես կարա լինի, բայց մոդելը որպես այդպեսի նույնն է, հա? Այսինքն ոնց որ եթե մենք խնձորի կամպոտ ենք սարքում,
Հələ որ օգտագործում ենք միշտ պլաստմասից sense այսքան խնձորներ։ Հետո որ իսկական խնձորները գան, կարող են կանաչ, կարմիր, դեղին, չգիտեմ, սպիտակ, տարբեր չափերի, ворթնած, չворթնած, բայց միշտ խնձոր է գալու։ Ոնց որ մենք գիտենք, որ միշտ պետք է խնձոր լինի։ Այդ խնձորի մոկն ենք սարքում, հա? Մի հատ մեկին ասում ենք, որ մեզ տուր 100 հատ խնձոր, 1000 հատ խնձոր։ Դրանով ինչ որ մանիպուլյացիաներ ենք անում, սարքում ենք դիզայնը, նայում ենք մի բանկայի մեջ քանի հատ է տեղավորվում, միջև որ իսկական խնձորները կգան։ Ես դասից դուրս։ Yani հավաքվելուց չէ։ Ես որը acceptance test-ը ունեմ։ Ինձ բուկվալները չարաչին վրա ասացին դու լիվ քյոյություն ես անում, դից չի կարելի։ Ինձ ասում են այդ մեր կապաճարները։ Հա։ Լավաց է, բայց ես լավ ինձ զգացի։ Ոնց որ դե դու պետք է ասես։ Ինձ շատ լավ զգացի։ Ես էլ ինձ լավ զգացի։ Հա։ Դե եթե պետք չէր տենց անել, չգիտեմ, կարող է պետք չէր տենց անել, բայց պետք էր, եթե դե որովհետև քեզ պետք է այդ համակարգը, եթե քեզ պետք է, ուրեմն տենց էլ պիտի acceptance անես։ Դե կներես։ Հեսա դու որ ուրիշ տեղ աշխատես, ինչ որ մեկն էլ քեզնից այդ նույն բանը պահանջելու։ Հա, դու ես ելնելու պատասխանող կողմը։ Всё? Եթե всё, այսքանն էր այսօրվա նյութը, ապրեք, որ դիմացակ։